Այսօր մաման ու պապան մեզ թողել են հոպարի մոտ։ Հոպարն էլ չի արթնանում, որ մեզ տանի դասի։ Հոպար, գիտե՞ր, որ 10 րոպեից մեր դասը սկսվում է։ Ոնց, ժամը 8-ից է, բայց մեր ժամանակ ժամը 9-ին էր սկսում դասերը։ Էս դեռ ժամանակները չի։ Դե ինչ ասեմ, հավաքվենք, գնացինք, ուշացանք, գնացինք։ Հարցեր եմ տալի, ով ճիշտ պատասխանեց, Grand Kenzie Fruitopia եմ տալի, լավ։ 2 անգամ 2։ 4։ Գիգոշ։ Հա։ Ես ով եմ։ Ես ով եմ։ Ես ով եմ։ Ես ով եմ։ Էդ ի՞նչ է։ Օպա։ Ապրես։ Ո՞րն է աշխարհի ամենաերկար գետը։ Մտիկ ապակետի։ Արա, քեզ չեմ տվել հարցը։ Էդի կապերի ադե։ Քեզ չեմ տվել հարցը։ Ադի կոպիկետ։ Նոմիկը թող խոսա։ Նոմիկը գարա։ Չգիտեմ։ 4-ին գումարած 4։ 8։ Ապրես։ Լավ, աղջիկներին հասկացա, դպրոց բերեցինք, բա քեզ ինչ եմ անելու։ Ադի կարար։ Ես ոչ մի բան չհասկացա, բայց մի բան կարող եմ հստակ ասել, որ Grand Kenzie փքաբլիթները այնքան համեղ են, այնքան օգտակար են, որ մեջը բնական մրգեր են, դրա համար էլ մեծ տուփ էի վերցրել, որպեսզի մի մասը ուղարկեմ երեխաների հետ դպրոց։